Բարի վայժը ողորմ ջան։ Ուրեմն ինչ ուի մտածել եմ։ Էս ինչ ա կատարվում, ո՞նց ա, ի՞նչ ա։ Պատասխան չէի գտնում, ամեն անգամ մտածում եմ որ դե կառավարությունն ա մեղավոր, էսի ա մեղավոր, ենի ա մեղավոր։ Աչկա։ Մեր վրից հանենք պատասխանատվությունը, դա ամենահեշտ բանն ա։ Լսել եմ շատ լավ տղեկ եմ լսել, շատ լավ զինվորների, շատ լավ աղբերների, ով որ կրվել են, ով որ կորցրել են, ընկերներ, ծնողներին եմ լսել, ով որ ման են գալի իրանց երեխեքի։ Մի բան եմ նայ, սաղին լսել եմ։ Մեկը գորում ասում ա հերացի Սերժ, Էնի հերացի, դու արի, սաղ լսել եմ, բայց մի բան եմ հասկացել այդքանից։ Սաղի պահանջը մի հատն ա։ Այս մեր հողերը չկորցնենք։ Սաղ մտածել եմ, սաղ գիշեր չեմ կարծե քնեմ, ուղղս չեր անջատում, մենակ մտածում եմ, լավ ոնց պետք է լինի։ Բայց գիտեք ինչ եմ տեսել, սաղը ճիշտ է, սաղը դել ճիշտ է, սաղը, սաղը թենկոմը, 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 սաղը դել ճիշտ է, բայց բաժնվել եք նատուրի մասերի, հիշում եք թուրքերն ինչ են արել մեզ, հիշում եք չէ սաղը, սաղը դել պատմություն եք կարդացել, սաղը դել գիտեք, գավառ գավառ ջարդել են։ Այսօր գավառ գավառ ենք դառը, մեկը Սերժական, մեկը չգիտեմ Փաշինյան, մեկը էս, մեկը այն, մեկը այն, ժողովուրդ, սաղը դել ճիշտ է, բայց կարա գիտեք ոնց անեք, որ ավելի շուտ էլ ես, ամենի սաղիտ ուզածը, սաղիտ ուզածը միանակ մենակ, միանակ, արեքը չպահանջենք մեկս մեկին, արեքը տենանք, մենք պատրաստ ենք ամեն մեկս մեր երկրի այդ հողը չկորցնելու համար, ինչ որ մի զիջումի հետ ենք։ Արեք հավաքվեք, հավաքվել են կեսը, նրանք ասում են մենք ենք ճիշտ, նրանք ասում են մենք ենք ճիշտ, սաղը դեռ ճիշտ եք տղեկ, պրոբլեմ չկա, բայց արեք հավաքվենք մի տեղ, սաղովի, այսօր մեր ամենաառաջի հարցը, մեր ամենադժվար բանը, նաթելը պատը շարենք մեր երկրի կողը, մարդ չմտնի ներս, նոր հետո մնացած անենք, ես ինչ եք ասում, ենի ասում եմ, հա սաղը դեք ճիշտ տղի, սաղը լրիվ պրոբլեմ չկա, այն ախպերներն դեղ չեն կարում իրանց ոչ մի ձև անեն, որ իրանց գերիներին բերեն, ծնողները չեն կարում իրանց երեխեքին գտնեն, սաղի դե համաձայն եմ, սաղը դել ճիշտ եք ասում, դրա միակ լույսումը գիտեք որն ա, որ ամենաշուտ, որ սաղը մորանակ ձեր աթոռը, ձեր ճիշտը, ձեր էսի, գաք հավաքվեք մի տեղ, մի հատ ճիշտ սարքեք, լարեք մեր երկիրը փագենք, Էդի առաջի հարցն է, որ չկարանան գան մտնեն, այսօր մենք պահապան չունենք, նատրի ով ուզումը կարումը գան մտնի, որտև սաղ զբաղված են, թե ինչով չգիտեմ, ամեն մեկը մի բան պահանջումը, սաղի պահանջներն էլ պտի արվին, ես չի մեկը ծխալ բանա պահանջում, սաղը տել տոշնեք պահանջում, բայց դրա համար հլարեք սաղը հավաքվեք մի տեղ, մեկը ասումա խոսումա, մյուսը բլոգերա, մյուսը չգիտեմ, ամեն մեկը մի բան ասումա, Ժողովուրդ, կներեք, որ ես եմ խոսում, ես ոչ բլոգեր եմ, ոչ էլ կյանքիս մեջ, ոչ էլ քաղաքականությունով եմ զբաղվում։ Ես հասարակ հայ մարդ եմ, որը ապրում է Ռուսաստանի Դաշնությունում։ Մեկը կարա ավելի լավ էսի միտքը արտահայտի, խնդրեմ եմ էլի դուրս արթի վիդեոն, ավելի լավ այդ արտահայտի, ես ինչ եմ ուզում ասեմ, հավաքվենք, մի կուտոք դառնանք, սաղաթորեն ուզում, այ ախպեր, հարց չկա, քեզ էլ է այդ աթոռը, բայց այսօր արի ով աթոռի կողքն ա, արի կայնի ճիշտ ուղությունը ցույց տուր, արի օգնի, ես կգամ քո կողքը կկանգնեմ, հետո, որտև դիտեմ, դու առաջինը մտածել ես երկրի մասին, երկիրը չկորցնենք, այս հողը մեկն ասում ա հողերը տվել են, հաց հավը տանեմ, կարող ատեցել կա, դեմ չեմ, դեմ չեմ, բայց արի նենց անենք, գոնալ էսի չկորցնենք, ինչը մնացել ա, ես էլ կկորցնենք տղեք, այն մեկն ասում ա ախպեր ձև չկար դրա համար տվինք, դրան էլ եմ համաձայն, դրան էլ եմ համաձայն, բարի բրդ, հավկվեք, ինչքան խելացի մարդիկ կան, ինչքան առաջվա ղեկավարներ կան, սաղը հավաքվեք, այդ թայֆա թայֆա որ եղել եք, հավաքվեք իրար գլող, ասեք արեք սենց ենք անում, հլը մի հատ էսի անենք, էս օղակը պինդ ամուր ձգվի, որ դրսից մարդ ներս չկարանա մտնի, նոր ներսում այդ մյուս հարցերը լուծենք, բայց ի՞նչ է կատարվում, մեր երեխիկը կորած, մեր երեխիկը գերի, զովաստերի ծնողները, ոչ մեկ, ոչ մի մարդ չկա, որ այդ հարցերը լուծվի, բարեք հավաքվեք լուծենք, բարեք մի հատ այսենց ամուր ենք, ժողովուրդ, կեսը տենկոմնա, կեսը տենկոմնա, կեսը տենկոմնա, ես վիդյոն տարածեք, տարեք ամեն մեկը ձեր լիձերին ցույց տվեք, ախպեր ասա, հարց չկա կողքիդ ենք, բարի դու քայլ, ինքը չի անեմ, դու արա, դու գնա իրա մոտ,
եթե դու հայ ես, եթե դու իրոք երկրի մասին ես մտածում, արի դու առաջի քայլը տարա, արի կանչեք, սաղին կանչեք հրապարակ, չեմ մանում ԶԼՄ-ներով ոնց ուզում եք, ցերեք, բացատրեք սաղին, սաղին ասեք, որ մեր առաջինը միանալն է, ոչ թե ամեն մեկը իրան բրդելը, մի հատ միանանք, նոր մենք մեր մեջ այդ հարցը լուծենք, ուրիշ ձև չեմ տեսնում, չգիտեմ մեկը քֆուրա գրելու ծրատակ, մեկը եսիմ ճիշտ ասելու, մեկը սխալ, սաղից էլ գոհ եմ տղերք, դու էլ այդ ձև կարածիր քո ազգին օգնես, այդ քֆուրով, պրոբլեմ չկա, այդքան ես կարում, այդքան ես անում, հարց չկա ախպեր, ժողովուրդ, այսի խայտառակ իրավիճակա, ես չգիտեմ, ես մինչև հիմա մտածել եմ, թե գիտես ինչ կա, թե ես ով եմ, որ ինչ հարց լուծեմ, ես եմ կարում, ես կարացի, ես հիմա ես եմ կարում, ես եմ անում, մեկը թո մտածի բլոգերը ցրելու, թո ասի եսի ես եմ արա, ինքը ավելի լավ նկարի, ավելի կիրթ ձևով, ավելի մեկ ինձից ավելի ուղեղով այսի կարա, այսի միտքը ավելի սիրուն, արտահայտիչ ժողովուրդը հասկանան, կարող այսօր 90%-ը ինչ չհասկանա, ինչ եմ ասում, դեմ չեմ, իզնիս լավը գիտես դու արա, ցավը տանեմ, գող շնորհակալ կլինեմ, ես հաստատ կցրեմ ես վիդեոն, մեկը կմտածի բլոգը անեմ, ուզմա ցրի, արա հա տենց մտածի, ցրի մենակ, մեռնեմ ջանի, ցրեք, այն մեկը նստած ասում է, դե մենք ինչ անենք, ախպեր, մենք խեղճ հայ ենք, ինչ, մետ հասարակ բան կարաս ցրես վիդեոն, մի բան արա ախպեր, ես էսի հելել եմ, ինձ էսի զարդեն ցրելա, այն տղերքը, այն ծնողները, ով որ բլոգ են արել, ով որ խոսեցել են, այդ լսելով դու ամեն մեկը, ամեն մեկիդ գրածը լսելով զարդել եմ, էս եմ ասում, ինձ էլ լսեք, էլի խնդրում եմ, ցրեք, ցրեք, թող հավաքվեն, գոնե, մի հատ տարեք ամեն մեկը ձեր լիձերին ցույց տվեք այս վիդեո, ասեք ախպեր, քելեք հավաքվենք, քելեք հավաքվենք, մի կուտոկ դառնանք, իրար հետ այդ հարցը լուծենք, ոչ թե մեկը տասի, որ ես էլ նեի սենս կանեի, կապ չունի, օգնի թո ինքը անի, օգնեք մեկդ մեկին, օգնեք այս վիճակից դուրս գան, նո նստենք տենանք ով էր ճիշտ, ով էր սխալ, չգիտեմ ժողովուրդ ջան, ով ինչ ուզում է, մեկը կարող ասի, եսիմ ոչ մի բան էլ չի լինի, ովը տենց մտածած իրոք չի լինի, ոչ մի քաղաքական գործից էլ չի կարող առանց մեզ մի բան անի, որ լավն էլ լինի երկրի համար, դրա համար արեք սկսենք մեզնից, ամեն մարդ թո սկսի իրանից, մտածի, եթե ինքը հայ է, եթե մենք ուզում ենք այս մեր եղածն էլ չկորցնենք, այլ բարգավաճենք, այսօր պետք է գանք իրար կողք կանգնենք, Սփյուռքի ժողովուրդ, սաղը Ռուսաստանի քաղաքա, ինչքան քաղաքացի կա, ինչքան ուժեղ աստղեր ունենք, ինչ ունենք, Գարիկ Մարտիրոսյան, Քյոսյան, սաղին լսել եմ, սաղինը դարդա, բայց ամեն մեկը մի ձևը ասեմ, դրա համար իրար չենք հասկանում, դրա համար բաժնվել ենք, արեք մի հատ էլ մտածենք սաղս, հավաքվենք, մի հատ Փարիզ սարքենք, մարդ չմտնի, նոր ներսում մեր հարցերը լուծենք, թե չես ինչ ակատը, ժողովուրդ ջարդելու են էթանք, ժողովուրդ մի կտոր հող չենք ունենալու, որ գանք վրեն, ուրախանան, գոնե եկել ենք դուսը, աշխատում ենք, վերջ ամեն մեկ իր կյանքն ու իր կյանքով ապրում է, համարը չի կանանալու գա իր հողի վրա, ցիգան ենք դառնալու, ես ինչ եք անում, խնդրում եմ, սաղիդ խնդրում եմ, ուղղակի հավաքվեք, գնացեք, գնացեք ամեն մեկը ձեր առաջնորդին ասեք, էսա, առաջարկություն կա, ես Ռուսաստանի քաղաքացի եմ, ես օրինակ տենում եմ, որ մտնենք Ռուսաստանի դաշտության տակ, ահագին բան կփոխվի, կարող սխալվում եմ, դեմ չեմ ժողովուրդ ջան, ես ոչ քաղաքագետ եմ, ոչ քաղաքացիության մեջ կա, ոչ մի ձև, հավաքվեք իրար գլող, մեկդ կարող ավելի լավ ձև դիտի, առաջարկեք սաղով, նայեք մեր ղեկավարություն, մեր էլիտը, հավաքվեք, նայեք մի հատ այսպես ամուր օղակ գրեք, որի շուրջ սաղս կհավաքվենք, ոչ թե կեսը չի հավաքվի, այլ սաղս, հավաքվենք այդ օղակը, պնդուսնեք մետ բռունցք դարձնենք, լտենանք ով է ինչ մեզի կարում ասի, է հա բա որ ծվրվել ենք ամեն մեկս մեր, ես էի ուզում ասեք, կարող մի բան շատ եմ ասում, մի բան քիչ եմ ասում, խնդրում եմ սաղիդ, ով ինձնից լավա կարում ասի, թո մի հատ նկարի ավելի լավը, ես հաստատ կցրեմ այդ վիդեոն, մենակ միանանք, միակ բանն է մեր առաջի, միակ առաջի քայլը, այսօր մեզ մնում է միանալ, եթե մենք միացանք, լուբոյիտ ուզածը հետո լուծվելու է, իսկ այսօր
չի լուծվի ոչ մի ձև, որտեվ հարյուրատ բան եք ուզում, մի բան ուզեք, միացում, միացեք Մորացեկովի շկուսակցությունը, լավն ես, արի կայնի կողքը, արի կայնի օգնի ես վիճակից հանի դուս, նոր է հետո պահանջի, էդ է ուզում սախիտ ասեի, խնդրում եմ, ցրեք, կարակ, մեկը կարա էսի հիմա ավելի կիրտ ձևով անի ժուրնալիստ, Ալիքով ցույց տամ, միսը կարա իրա բլոգում ցույց տամ, ով ինչ կարա, թո անի, ով էլ ոչ մի բան չի կարում անի, թո գոնե ցրի, գոնե մի բան գիտի, որ իրա ազգի փրկության համար, ինչ որ, պստիկա, պստիկ բան ունի արած, իզնից ենեց մարդիկ կան, 100,000 անգամ իզնից շատ բաներ են արը, ես մտածում եմ, որ ես ինչ որ քայլա, ինչ որ մի բան ազգիս համար անում եմ, ինքն էլ թո մեծ ձևով է դիանի, ինքն էլ թո սաղին հավաքի, թո ես իմ ուզածը մեծ քայլերով անի, իր հնարավորություններն էլ էտա, իմը էսա էս պահին, ես էս եմ անում, խնդրում եմ, պրոստը միացեք իրար, երկիրը ձգեք, նոր ներսում, ամեն մեկն էլ պետք է պատասխան տա, էս էի ուզում ասել սաղին,